Բարի երեկո, հարգելի հետևորդներ։ Այս պահին հրատապ եթերի անհրաժեշտություն է առաջացել, քանի որ համացանցում տեղեկություններ հայտնվեցին այն մասին, որ Ազգային անվտանգության ծառայությունը գործեր է հարուցել Վաղարշապատի ընտրություններում Մայր Հայաստան կուսակցության ցուցակը գլխավորող Գրիշա Հարությունյանի եւ Դավիթ Կարապետյանի դեմ։ Նույնիսկ հրապարակվել են, այսպես ասած, սկրինշոտերը, այդ փաստաթղթերը, որտեղ երևում է, որ ԱԱԾ-ն գործ է հարուցել։ Մենք այս մասին խոսել էինք, մենք կանխատեսել էինք եւ շատ հետաքրքիր զուգադիպությամբ, երբ որ Գրիշա Հարությունյանը եւ Դավիթ Կարապետյանը պարզ դարձավ, որ մեր ցուցակն են գլխավորելու Վաղարշապատի ավագանու ընտրություններում, սկսեցին իրավապահ կոչված մարմինները քրքրել համայնքապետարանները, գյուղապետարանները, որտեղ նրանք երկար տարիներ կառավարել են, եւ այդ քուջուջ անելը, հոտոտելը փաստորեն ինչ որ թղթի են վերածել։ Դավիթ Կարապետյանը 2001-2021 թվականներին է եղել ծաղկունքի ղեկավարը, իսկ Գրիշա Հարությունյանը Դոհսի ղեկավարն է եղել 2016-2021 թվականներին։ Շատ զարմանալի էր այդ հանգամանքը իհարկե, բայց նաև կանխատեսելի, որ հենց որ այդ մարդիկ պարզվում է, որ պետք է գրավեն, զբաղեցնեն մեր ցուցակի վերին հորիզոնականները եւ մասնակցեն Վաղարշապատի ավագանու ընտրություններին, անմիջապես ԱԱԾ-ն փաստորեն անցնում է գործի։ Սա ակնհայտ քաղաքական հետապնդում է եւ ընտրություններից առաջ սա փորձ է ճնշումներ բանեցնել մեր դեմ, Մայր Հայաստանի դեմ։ Ես ասեմ, որ այս բոլորը մենք կանխատեսել ենք, այդ ամեն ինչին պատրաստ էինք եւ իրենց այդ քայլերը որևէ արդյունք չեն տալու։ Մենք այս ամենը գնահատում ենք որպես քաղաքական հետապնդում, սա քրեաքաղաքական հետապնդում է, սա Նիկոլ Փաշինյանի ուղիղ հրահանգով ճղճիմ քայլ է, որը իրականացվում է ընդդիմախոսների դեմ, տվյալ դեպքում Մայր Հայաստանի դեմ։ Սա ցույց է տալիս, որ իրենք անհանգստացած են ընտրության արդյունքներից եւ փորձում են այս կերպ իբր կանխել իրենց հնարավոր գահավիժումը։ Նախ ասեմ, որ Մայր Հայաստանը ամբողջությամբ սատարելու է այս պրոցեսին, դա բնական է, նույնիսկ ասելու կարիք էլ չկար։ Եվ երկրորդը, մենք կոչ ենք անում ընտրողներին քաղաքական ապտակ հասցնել սրանց, եթե իրենք Մայր Հայաստանի դեմ այսպես են պայքարելու, եթե իրենք գործեր կարելով են փորձելու մեր դեմն առնել եւ փաստորեն ընտրողների կամքի վրա բռնանալ, ընտրողներին էլ վախեցնել, ապա դա պետք է հակառակ էֆեկտը տա։ Մենք կոչ ենք անում վաղարշապատցիներին ակտիվորեն մասնակցել ընտրություններին եւ թույլ չտալ, որպեսզի այս ուրացողների, գործ կարողների, սուտ մատնագրեր ներկայացնողների, սրբապիղծների, կեղծ պատարագ մատուցողների, ուրեմն գործողությունները պետք է համապատասխան վերաբերմունքի արժանանան եւ մենք համոզված ենք, որ վաղարշապատցիները հենց այդպես էլ վարվելու են։ Գրիշա Հարությունյանը եւ Դավիթ Կարապետյանը հարգանք վայելող մարդիկ են, երկար տարիներ կառավարել են եւ եղել են ընտրովի համայնքի ղեկավարներ, այլ ոչ թե նշանակովի, ինչպես որ Նիկոլեն կարեցին 21 թվականից հետո, եւ նրանց իշխանություններին հանգիստ չի տալիս այդ հանգամանքը, փաստորեն իրենք որոշել են գործ կարել, մեր ունեցած տեղեկություններով նույնիսկ ավելի հեռուն են ուզում գնալ ընտրությունների նախաշեմին։ Այս բոլորը հակառակ էֆեկտն է տալու եւ ՔՊՆ ու իր կցորդները պետք է իմանան, որ դա որևէ ձևով չի ազդելու մեր գործողությունների վրա, մեր դիրքորոշման վրա, մեր քարոզչության վրա, ընդհակառակը մեր թիմը ավելի է մոտիվացվելու, մեր թիմը ավելի է ուժգնացնելու քարոզարշավը եւ մեր թիմը ակնկալելու է վաղարշապատցիների լրջագույն աջակցությունը եւ վաղարշապատցիները համապատասխան ապտակ պետք է տան, այսպես վռնդեն քաղաքացիական պայմանագրի Վաղարշապատից, այնուհետև նաև ամբողջ Հայաստանից։ Մենք բազմիցս հայտարարել ենք, որ մեր կարգախոսներից մեկը այն է, որ իշխանափոխություն Վաղարշապատում, իշխանափոխություն Հայաստանում։ Միացիր, որ փոխենք կարգախոսն, միտված է նրան, որպեսզի այդ մյուս կարգախոսը կյանքի կոչվի։ Այնպես որ, սիրելի վաղարշապատցիներ, դուք նոյեմբերի 16-ին պետք է կատարեք ձեր քաղաքացիական պարտքը եւ Նիկոլ Փաշինյանին ու իր խմբակին եւ նրանց կցված թուրքական 5-րդ շարասյանը քերեք, մաքրեք եւ դուրս շպրտեք Վաղարշապատի վրայից։ Այս սրբապիղծները Փաշազադեի հրահանգով հարձակվել են հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, ԱԱԾ-ին հիմա փաստորեն հարձակվել են տվել մեր դեմ, Մայր Հայաստանի դեմ։ Մենք գիտենք, որ երկրում կան բազմաթիվ քաղբանտարկյալներ եւ դա այն պատճառով է, որ բոլորն էլ չեն ընդունում Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը եւ գտնում են, որ դրանք թուրքական ու ադրբեջանական օրակարգ են սպասարկում։ Այսքանը, սիրելի հետևորդներ, մենք կհետևենք իրադարձություններին, պատրաստ ենք բոլոր տիպի զարգացումներին, վաղը առավոտյան կմասնակցենք իրական պատարագին մեր թիմով, Մայրաթոռում կմասնակցենք եւ որից հետո կշարունակենք քարոզարշավը այնպես, ինչպես որ պլանավորել էինք, կայցելենք գյուղեր, հիմնական գյուղերում արդեն եղել ենք, մնացել են մի քանի գյուղեր, այդտեղ էլ ենք անպայման այցելելու, հարգելի վաղարշապատցիներ, նախկինում արդեն Խոյ համայնքի բնակիչներ, մենք ձեզ մոտ ենք գալու, կարող եք գալ, հանդիպել մեզ, տալ ձեր հարցերը։ Ինչ վերաբերում է Գրիշա Հարությունյանին եւ Դավիթ Կարապետյանին, ապա նրանց ոգին բարձր է եւ որևէ խնդիր չկա, մենք սա գիտեինք նույնիսկ ընտրություններից առաջ, որովհետեւ դեռ ցուցակը չներկայացրած արդեն հարձակվել էին նրանց վրա եւ իրենց կառավարման տարիներն էին իբր ուսումնասիրում, որպեսզի ինչ-որ բաներ գտնեն։ Իհարկե տեղեկություններ արդեն կային, որ հենց Գրիշա Հարությունյանը եւ Դավիթ Կարապետյանն են գլխավորելու մեր ցուցակը եւ հենց նպատակային հարձակվել են իրենց վրա եւ հանկարծ հիշել են, որ գյուղում պետք է ուսումնասիրություններ անցկացնեն։ Պատկերացնում եք, Գրիշա Հարությունյանը, երբ որ բյուջեն ընդունել է Դոհսի, մնացորդը եղել է 85-86 հազար դրամ։ Երբ որ հանձնել է բյուջեն, արդեն 7-8 միլիոն դրամով է հանձնել։ Էլ չասած, որ տարեկան կտրվածքով ավելի քան 30 միլիոն դրամի բյուջեն կարողացել հավաքել Դոհսում հենց Գրիշա Հարությունյանի ղեկավարման տարիներին։ Թե դրանից առաջ ինչ է եղել, կարող եք հետաքրքրվել։ Սա էր ասածս, լավ եղեք, մնացեք կապի մեջ։ Մայր Հայաստանի դեմ այս ճղճիմ հարձակումները կանխատեսելի էին եւ որևէ բան չեն կարող փոխել մեզ մոտ։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ինչպես թրքահպատակ քաղաքականություն վարել է, թրքաբարո քաղաքականություն վարել է, շարունակում է վարել, այս ամեն ինչին մենք պատրաստ էինք եւ հիմա էլ ենք պատրաստ, բայց գլխավոր խոսքը վաղարշապատցիներին է լինելու, սիրելի վաղարշապատցիներ, մենք նոյեմբերի 16-ին ակնկալում ենք, որ դուք շատ բարձր մասնակցություն կցուցաբերեք ընտրություններին եւ կմերժեք քաղաքացիական պայմանագրին եւ ակնկալում ենք, որ ձեր ձայնը կտաք Մայր Հայաստանին, որպեսզի մենք կարողանանք մաքրել քաղաքացիական պայմանագրի եղած չեղածը մեր սիրելի Վաղարշապատի, մեր Սուրբ Էջմիածնի վրայից։ Առայժմ։